Vaig des del Guilimbal de Camdeix, Ignacio Nacho, Mahortmon, Sobar Gülü, Kırkin, Nakhkin Vostikan, Razmakan Vostikan, Vartan Rukasyan'ı. Vaig des Palo Rukasyan. Vaig des Vartan Rukasyan'ı da Palo Rusyan'ı vuzur zeymot müştakan topsi. Müştakan haça kurti. Մենք խնդիրներ ունենք բարձրաձայնելու, որոնք ցավոք այն մարդիկ, որոնք ի պաշտոնե պետք է բարձրաձայնեին, նրանք վախենում են բարձրաձայնել եւ դիմում են ձեր օգնությանը, ձեր միջնորդությանը այդ խնդիրների մասին խոսալու։ Մենք էլ այդ հարթակն ենք, որոնք սիրով տրամադրում են հնարավորությունը։ Միջև հարցերին անցնելը, ես ուզում եմ դիտողներին տեղեկացնել, որ քանի որ ապրիլյան հանձնաժողովը, ստուգիչ հանձնաժողովը, ավելի ճիշտ կոսկիչ հանձնաժողովը, մտադրված չէ բացահայտել ամբողջովին փաստերը, իրեն պատերազմի հետ կապված, եւ արդեն մենք զգում ենք մոտավորապես ինչ սցենարով են ընթանալու այն, մենք փորձեցինք ինքներս սկսել փաստերի հետախուզում, հայտնաբերում եւ այլն, եւ կան բազմաթիվ մարդիկ, որոնք սիրով տրամադրում են։ Ես էլ եմ ստանում զանգեր, նամակներ, պարոն Ռուկասյանն էլ է ստանում զանգեր, նամակներ, մասնավորապես ես ստանում եմ զանգեր վերաբերող բանակում եղած կոռուպցիոն դեպքերի, աշխատավարձերի, արձակուրդայինների, հավելավճարների, հա, մսման, յուրացման, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա շարունակվող դեպքերի մասին։ Բայց ես մեր այդ ընկերներին ուզում եմ խնդրել, որ գոնե այս փուլում շեղվենք կոնկրետ ապրիլյան պատերազմի թեմայից, մանրամասներից, ես հասկանում, որ շատ վատ բան է կատարվում, շարունակվում է առայսօր, կոռուպցիոն համակարգն աշխատում է, մենք դա մասին գիտեինք, դուք էլ բարձրաձայնեք հնարավոր բոլոր հարթակներում, մենք էլ մի օր դան անպայման համապարտակ կդառնանք, բայց այս ֆորմատի մեջ մենք ավելի շատ խոսենք այ ապրիլյան դավադրության, ապրիլյան դավաճանության մասին։ Մենք անցած 5 օրվա մեջ, պարոն Ռուկասյան, ինչ նոր փաստեր ունենք։ Երևի մենք ամփոփենք մի հատ եղածը ու ավելացնենք այն, ինչ որ կա, հա, որ մարդիկ կան ուզի առաջի անգամ են ասում։ Դուք լավ ասեցիք, որ Կոսկիչ հանձնաժողով, ասեմ ավելին, որ Կոսկիչ հանձնաժողովի սևագրին արդեն մոտավորապես ես ծանոթ եմ։ Այո։ Եվ սևագրով ամբողջովին 90%-ով, մի քիչ ամեն 10% թողել են, էլի, պատուհան։ 90%-ով ամբողջովին արդարացվում է նախկին ղեկավարությունը, նախկին գլխավոր շտաբի պետը, իր եղած չեղածով այդ ամեն, այսինքն էլիտայով, սվիտայով, և Սերժ Սարգսյանը ստեղ մեղմասած դուրս է գալիս որպես իրոք հաղթած նախագահ։ Այսինքն Կոսկիչ հանձնաժողովը ամբողջությամբ ասելու է այն, ինչը որ ասել է Սերժ Սարգսյանը։ Կռվելով 80-ական թվականների զենքով, այդպես ասած, մենք հաղթել ենք։ Ուրեմն ես ուզում եմ նոր, այդպես ասած, տեղեկություններով կիսվել թե ձեզ հետ, թե հասարակության հետ, ցավոք սրտի նորից շատ վատ, վատ ես է նկատում եմ խայտարակ, որովհետև իսկ մարդիկ գրում են, որ մի մասը շոկի մեջ է, մի մասը զայրացած է, մի մասը զարմացած է, բայց այն ինչ որ կա, դա կա, և ուժեղ մարդը մենակ ի վիճակի է ընդունել իր մեղքը, բայց քանի որ մենք չունենք հանրապետությունը ցավոք սրտի ուժեղ մարդ նախնին ղեկավար կազմի մեջ, բացի Կարեն Կարապետյանից պաստորը, որ կայնա ասեց, որ վարելիքի տեղը ջուր է եղել, իսկ այսօրվաները շարունակում են նախկիների թելը թելել, և այսպես։ Ուրեմն ես ուզում եմ բանետ անդրադառնալ Մադաղեսի հրամանատարին, Ամիրխանյան 100, այդ ժամանակ ինքն է եղել հրամանատարը, մի քանի տաղտյուրներից ստանալով նույնաբովանդակ տեղեկատվություն, որ գնդի հրամանատարը պատերազմի ժամանակ գնդում չի եղել, գտնվել է արձակուրդի մեջ։ Այո, մի զարմացեք։ Եվ ոչ թե միայն ինքը, այլ նաև հարևան գնդի հրամանատարը, այսինքն երկու գնդի հրամանատար բացակայել է, Ջաբրայել, եթե չեմ սխալվում, և իրանք ժամանել են ապրիլի 4-ին, զորամաս։ Որ 4 օր հետո։ Այո։ Ահա, ժամանելուն պես, իբր թե գնդի հրամանատարը վիրավորվում է Հարութը, ոտքից,
56 սպորտի տակ եւ տեղափոխում ես նոր հոսպիտալ։ Ընդ դի հրամանատարը մասնակցում էր պատերազմական գործողությունների։ Թե հրամանատարը իբր թե գտնվել է 56 դիսկի մոտ, որտեղ ընկել է ադրբեջանական բեսպիլոտնիկը եւ ինքը վիրավորվել է եւ տեղափոխվել է հոսպիտալ։ Եվ այլևս որպես գնդի հրամանատար չվիրադարձել մադավես։ Այլևս։ Դա մեկ։ Երկրորդ։ Ուրեմն մեկ այլ տեղեկություն։ Ես ուզում եմ ստեղ նաև անդրադառնալ Հարգարժան Վիտալի Պալասանյանին։ Ես խոսում եմ այն մարդկանց մասին, սկզբից, որոնք բացակայել են։ Մարդը, ինչպես նաև Վիտալի Պալասանյանը հայտարարել է, որ ինքը պատերազմի առաջին իսկ օրվանից գտնվել է ճակատում, գտնվել է Արցախում։ Թույլ տվեք պաշտոնապես հայտարարել, որ Վիտալի Պալասանյանը առաջին իսկ օրվանից չի գտնվել ճակատում։ Դիցուկ, ամսի 2-ին ապրիլի 16 թվականի Վիտալի Բալասանյանը օրը ցերեկով գտնվել է Աստղիկ բժշկական կենտրոնի հարևանությամբ։ Սա մեզ շատ հարազատ հիմնարկից Երևանում, այո։ Սա մեզ շատ հարազատ հիմնարկից Պիլինգի արցունքում ընդհուպ տեղակայման վայրով Աստղիկ բժշկական կենտրոն է տարածքում գտնվել։ Եվ հերախոսով իր Ղարաբաղի լեզվով ես ընդամենը արտաբերում եմ մեկ նախադասություն։ Չէ, հալյան, ինչ կամ մխրեք, սպասեմ նոր։ Սա իր առանց արտահայտությունն է։ Դա ո՞նց է թարգմանում, ներողություն։ Չէ, բալան խի կամ, մխրեք նոր կգամ, այսինքն կավարտվի նոր։ Երևի թե թարգմանությունը, որովհետև սա արդեն ռոմանո-գերմանական պիտի ավարտենք, որ թարգմանենք։ Սա մեր հայրաժան Վիտալի Բալասանյանը, որը որ հայտարարում է, որ ինքը գտնվել է առաջին իսկ պահից, հիշենք, որ պատերազմը սկսվել էր իբր թե ապրիլի 1-ին, բայց ապրիլի 2-ի դրությամբ նա դեռ Երևանում է եղել։ Ես հիշեցնեմ ոնց էր տեղեկությունը տարածվել, որ Վիտալի Բալասանյանը ինջելոց, ինքը ծառայող չի, ինքը կազմում չկա։ Գիտե, գիտե, բայց մաֆիան է հայտարարել։ Այո, որ նրան դիմել են օպոզիցիան կարգով։ Այո, որ նրան դիմել են օպոզիցիան կարգով եւ նա իր վրա է վերցրել այդ եւ չնահանջելու հրաման հետեւել եւ ջարդել է այն մեքենա շարասան։ Այդ չնահանջելու հրամանին ես խնդրում եմ իսկ հիշեցնեք, ես կարադառնամ դրան, այդ չնահանջելու հրամանին։ Դանակ։ Ուրեմն, պաշտոնապես հայտարարեմ, որ Եղնիկներում մադաղիզ Եղնիկներ եւալն այդ ժամանակ դիրքերում եղել է սնունդի խիստ դեֆիցիտ։ Շատ մեղմ կարդահայտեմ ես։ Բայց դա այն ժամանակ է եղել, երբ որ զորքը բարձացել է նոր-նոր, այսինքն սմենափոխ է եղել։ Ցանկացած սմենափոխի ժամանակ զորքը յասուխոյ պայուկ է բարձացնում դիրք։ Բայց արդեն այնտեղ ապրիլի 3-ի 4-ի դրությամբ եղել է սննդի պակասորդ, շատ խիստ պակասորդ։ Դեֆիցիտ, այսինքն զորքը եղել է սոված, եթե այդպես ժողովրդական լեզվով արտահայտենք։ Մեկ այլ նուանս, որ ինձ տեղեկացրեցին, ուրեմն թիվ 611-ից մինչև 618 տանկերի մասին է խոսքը։ 611, 12, 13, 14, 7 տանկի մասին է խոսքը, որոնք որ 7-ից 6-ը խփվել են, մեկը չկփվել զուտ նրա պատճառով, բախտի բերմամբ թե պատաբամբ, որի մեջ եղել է վարելիքը կիսովչապ ջուր եւ տանկը հանգել է, չի հասել պարտական դաշտ, դրա համար է հանգել, այսինքն չկա չարի կարած բարիք։ Այդ տանկերի վրա, յուրաքանչյուրի վրա, ուրեմն յուրաքանչյուր տանկ իր ամբողջ մարտական սպառազինությամբ կրում է 44 արկ տանկի մեջ։ Այդ բոլոր 7 տանկերի վրա դուրս է գրվել 308 արկ։ Այսինքն ամեն տանկ 44 անգամ տրակել է։ Բայց երբ որ նայել են խոսքի օրինակ, նաև կրակելով հանդերձ մի տանկը, քանի մեքենա խփել, 44 սնարադից կապելա 2-ի։ Խոցելա 2 նշանակետ, 2 զրահ տեխնիկա։ BMP մեկը չգիտեմ եզի մեջ։ Ասենք առաջ։ Ուրեմն ես հայտարարեցի, որ ես ունեցել եմ զրույց հարևան երկրի մի սպայի հետ, որը որ իմ հետ ոչնչացվեց որոշակի տեղեկություններով, որի հետ կապված ես հիմա դա նաև կիսվել մեր հասարակության հետ։ Ես մեր պայմանով հաստամ, պարոն Ղուկասյան, միջև վերսիշապ լայն թեմայա գիտելու։ Իմաստը որն է այդ հավելանգները աշկերտը։
Yani uğraki tut setevel dursen girel dursen girel zinamatik. Բայց դե զինամթերք ինչ ինչին դուրս գրել, ես չեմ կարող հասկանալ։ Կամ դա արդեն եղել ա, չգիտեմ, օգտագործված դուրս չգրված։ Ինչ կա զենքի պակասորդ ունեցել են դուրս են գրել մարդիկ։ Ահա։ Նաև խտրակ վիճակի մեջ եղել բուրդ ծառայությունը։ Զորամասի բուրդ ծառայության մասին ա խոսքը, որը որ ես գտնվել ա շատ լուրջ խտրակ իրավիճակի մեջ, դեղորայքի պակասորդ, մասնագիտական օգնություն դու չեն տվել բուրս ծառայությանը գահացնի օգնության նաև ինչ ձևով արգելել են դուրս գալ եւ վերջ բժիշկներին մնացեք համարձ վերջ պետք էլի դուք ուղարկվեք դիրք վերջացավ հետ ձև հա սարսափելի է բայց դա փաստ է բայց դուք ասեն ով կարող էր նման հրամաններ դուք ի նկատուն եք գնդի մասշտաբով գնդի մասշտաբով գնդի բայց գնդի հրամանատարը ինքնագլուխ այդ հրամանը չի տվել բնականաբար ունենք անունը դեր ով այդ գնդի հրամանատարը հայոցի մասին է խոսքը հա որ ինքը տեղում չի եղել այդ որ արձակուրդումը է չի շատի բնպետն ա եղել ասենք մնացած բան զորամասերում էլ լավ եւս բայց բուշ ծառայությունը այսպես ասած շատ վատ ա գործել շատ մեղմ եթե մենք արտահայտենք եւ Հիմա ասեմ առաջ երևի ասեք մեր հարևանին։ Ահա մենք ուղղակի այսպես ասած ունեցակ պայմանավորվածություն, որ ինքը ինչ ինֆորմացիա որ տալիս է, ես վերև լուծում, համեմատում եմ եղածների հետ եւ դրանից հետո նորից միայն հայտարարում եմ։ Ուրեմն նախ ասեց, որ իրենք իրենց գլխավոր ուժային ստորաբաժանումները շարժվել են Արցախի սահմանի դուրսից ամսի 28-ից սկսած։ 28-ից Տանուտից սկսած տեղաշարժ տեխնիկ առաջ նույնիսկ 5 առաջ հա մինչև այդ յակեկել են բայց տեղաշարժը սկսվել է մեծ տեխնիկայի ամսի 28-ից ասում եմ զորքի մեջ զորքի հրան կազմի սպայական կազմի ենթասպայական կար պանիկա լավ ասում էին որ այսքան տեխնիկա մոտենում է սահմանին հայերենes կխփեն ակնհայտերում ենք մենք ասում եմ մեր գլխավոր штаբը դրաման դրեց որ հանգիստ մոտեցեք Հայերը ձեզ չեն խփի։ Հա, նոր դրանից հետո մի քիչ կասկածանքով, մի քիչ ոչ-ոչ կասկածանքով մեր զինտեխնիկան մոտեցավ ձեր սահմանին։ Նաև երբ որ ասում ենք սկսվավ կրակոցները, մենք ասեցինք, որ կրակել ամսի 31-ից սկսած։ Նայլա 31 TV-ի միջալոց։ 31 ձեր կողմից պատասխան չկար, դա էլ զարմանք առաջացնում, որովհետև մեջ ասում այդ հրետանին բանը տեղակայված էր խաղաղ բնակչության ասենք ոչ գյուղերի մոտ եւ ձեր պատասխանի արդյունքում պետք է դուժվեն խաղաղ բնակիչներ եւ այնտեղ իրենց հեռուստացույցուն ռադիո լատամիջոցներ եւ այլն կհաս պատրաստ կանացան ռևոլյուսաբանել եւ ասում են ինչպեսի մեծ է հիասթափությունը որ դուք չեք պատասխանում 31 1 Ինչ գտնվում էր այդ ժամանակ այդ գոտում, այդ ու մեր ոզրուցել է։ Հա, ինքը որպես հակահետախուզության աշխատակից գտնվել է այդտեղ։ Ահա։ Իհարկե ոչ առաջնակցում։ Հետ։ Բայց իհ համար է որպես հակահետախուզության աշխատակից եղել է զարմացած, որ ես ինչի՞ չեմ պատասխանում։ Լավ, հասկացանք, եկաք դուք չպատասխանեցիք, բակարախում եք դուք չեք պատասխանում։ Հետո երբ որ ասում եք սկսեցիք պատասխանել եւ այլն, եւ հա, այդ ամենակարևորը, իհարկե երբ որ առաջացան, արդեն գրավեցին դիրքերը եւ այլն։ Ինքը դասվում է այն սպաների շարքում, որոնք ոչ վերապատրաստում են անցել կամ միած ուսումն ավարտել են Թուրքիայում։ Այսինքն մենք գործ ունենք էլիտար օֆիցերական կազմի հետ։ Ոչ թե յադագյուտ։ Ասում եմ, մենք համոզված էինք հողուխորքում, որ նման դիմադրություն 2 1 3 4 մեծ ուսաբերում են պայմանագրային զինծառայողներ։ Ասում եք, կարա պատկերացնենք, որ դրանք 18 տարեկան երեխեք են։ Բայց ասում եմ, որքան մեծ եղավ մեկը իմ զարմանքը, երբ որ ես տեսա հրամատներում զոհված 18-20 տարեկան երեխաներ, որոնք զոհվել են արդեն այն ժամանակ, երբ որ վերջացել էր փամփուշտները։ Ասում եմ, մեծամասամբ զինվորների մոտ փամփուշտ չկար, ոչ ավտոմատի մեջ, ոչ մագազինի մեջ, ոչ հրամատում։ Մարդիկ օգտագործել էին ամեն ինչ։ Հետևաբար ասում եմ, եթե օգուտան գային, մենք դիրքը չենք կարող գրավել։ Բայց չեն եկել։
Ասում մենք մեր մեջ ասում ենք որ այս երեխին մալադեց Թշնամին բայց ասում եք գիտեք ոնց թշնամուն պետք է հարգես Թշնամին բայց լավ են կրվել Եվ հետո ամենակարևորը ինքը ասես մի տեղեկություն որը հետագայում ես նաև կթա համացանցում որ ձեր ազատամարտիկների այսինքն ազատամարտիկ ասես ազատամարտիկների հրամանատար Մամվել Գրիգորյանը որը գտնվել է այդտեղ Մամել Գրիգորյանին պետք է ասել մալադեց, որովհետև ինքը հետ չնահանջեց, ստանալով հրաման նահանջի, որովհետև ձեր ղեկավարը Մամել Գրիգորյանի պաշտոնը ինչ էր անում այդտեղ։ Եգրապաների նախագահ, իազոր քաղաքի եկել էր։ Հա։ Հա։ Նա չնահանջեց։ Նա նահանջի հրաման հաստատել։ Ես հուսով եմ, որ Մամել Գրիգորյանը օրինակ մի օր կխոսա դրա մասին։ Գիտեք ինչ, մարդը կարող է ունի վատ կողմեր, բայց մարդը նաև ունի լավ կողմ։ Ես այն դեպի հարցակրկի, հա, պետք է հարցակրկի ուղակի։ Ահա, ես այն բնավորությունը ունեմ, որ լավին լավ, վատին վատ, դա այն բնավորությունն է։ Եվ եթե Մամել Գրիգորյանը չնահանջեր, այսինքն նահանջեր, կլինեն ավելի մեծ տարածքների եւ կորուստներ եւ ավելի մեծ զոհեր։ Մամելը չի կատարել Սերժի հրամանը։ Հետո ես կտա համացանցում մուրուկով մի հատ մարդ էս պիտակ մազերով, որ ինչ որ մի հաղորդման շրջանակներում խոսում էր, ասես նույն բանը ինչ որ այդ մեր այդպես ասած բարի կամքի դեսպանաճակերտերի մեջ, հա? Եվ ես ես ուղարկեցի մի տեսանյութ ապրիլ 1-ին, որով որ հետո ես իմացա, որ Անդրեյ Ղուկասյանը դամա դադվելա։ Այդ տեսանյութի մեջ երևում է սկզբից թե ոնց են ադրբեջանցի զինվորները հանգիստ նոտերում, չէ՞։ Իսկ ինչի՞ նրանք մինի վրա չէին պայթում, հարց։ Հա, մենք բոլորս այդ հարցը սպասում ենք այդ պատասխանը։ Պատասխանը այդ հարցին, որովհետև դրանից շաբաթ առաջ այդտեղ իրականացվել են ականաձերծման աշխատանքներ։ Ո՞վ։ Մեր հայ զինվորները։ Հայ, այո, սապորներին հանել են և ասել են այդ տարածքը ականաձերծեք։ Դուք հասկանում եք։ Ենթադրաբար երևի մտածել են իրենք պետք գրող են դրա մասին ականաձերծել։ Զինվորները ոչ մի բան չեն մտածել։ Զինվորները ասում են մենք ականաձերծում ենք, բայց մենք զարմացած ենք, թե մենք չենք ականաձերծում։ Այդ զինվորը տալիս է նույնությունը ինֆորմացիան։ Այո, այո։ Եվ այդ զինվորի ինֆորմացիան հաստատում է նաև մեր հարևան երկրի բարեկամը։ Ահա։ Ո՞նց եք դուք դες հանգիստ գալիս։ Ուժով դուք չեք պատում մինի վրա։ Ասես հարգելիս, բայց դուք մինները հանել եք։ Իրան գիտեին դրա մասին։ Իրան գիտեին, բայց գիտեին որ գալիս են, որ չգիտեն առանց սապերուրի են գալի ոչ ոչ խաշ։ Վիդեոյի մեջ ականատ էր մա, չէ՞ որ մարդիկ առանց մինայի զգացելի հանգիստ հիացաբար բազմ են։ Եվ չեն պայթում, բայց չեն պայթում, ասեմ տալի ձեզ։ Ճանապարհը բաց է եղել։ Շոկ, հասկանում եք, շոկ։ Եվ ամենակարևորներից մեկը նաև Եղելա ոչ թե միայն նաև զինամթերքի, այլ նաև վարելիքի մեծ պակասորդ եւ վարելիքի մեծ պահանջ։ Այսինքն մենք ինչ հասկացանք։ Չի գործել հոփ նորմալ։ Չի գործել բուժողությունը։ Չի գործել զինամթերքի բանը հասնելու բետոկությունը։ Ճանապարհը եղել է ականաձերծված։ Հիմա ասենք էստի համեցեք։ Էստի համեցեք։ Մի քանի անգամ հնչել է նահանջի հրաման, բայց մարդիկ չեն նահանջել։ Լավ։ Այսքան բանի վրա ո՞նց կարելի է աշփագել եւ հիմա զեկուցում պատրաստ տպել, որ պիտի հլեն հայտարարեն, որ ամեն ինչ եղել է նորմալ։ Եվ ամենակարևորը գերիների մասով։ Ես հիմա չգիտեմ որքանով ադաճիշ, որքանով սուտ, որովհետև այս պայդրության դեր աշխատանքներ տալվում են, բայց ես 70% հավատում եմ այդ սպային կոնկրետ մեկ անուն ազգանունով դեռ։ Այդ մեկով ես հավատում եմ 70%-ով եւ 90%-ով համոզված եմ, որ այդ զինվորը թաղված չի այդ գերեզմանում։ Այսինքն այդ զինվորի գերեզմանում զինվոր չկա թաղած։ Իսկ որտեղ է զինվորը։ Իած ասելով այդտեղ է։ Մինչև 2010 թվականի դրությամբ հաստատ։ Դրանից ենք ու ինքը դեռ չի կարողանում պատասխանել։ Ասում եմ, բալա, ինչի՞ պիտի
մեր պաշտպանության նախարարը, կամ գլխավոր շտաբը գերունդ հագցնի։ Ինչի՞։ Ասում եմ, խնդիրը մի միայն ես տեսնում եմ հետևյալ կերպ։ Իրան քանի որ այդ անձին ճանաչել են մահացած, իր կարծիքով թաղեպրծել են։ Իսկ ասում եմ, գերիների գտնվելու մասին մեր գլխավոր շտաբը ձեր գլխավոր շտաբին տեղեկացրել է ամսի 9-ին, ապրիլին։ Այսինքն մտածում եք, որ 5 օրվա մեջ արդեն իրան ճանաչել են, ճանաչել մահացած, ոչ թե անհետ կորած, հա՞։ Հա, ես դա եմ մտածում, որ թաղեպրծել են արդեն, պատվոշ, խոխմբող, դեզդեն եւ այլը։ Հիմա էլ չեն ուզում հենց ասեն, գիտեք ինչ, մենք սխալվել ենք։ Բայց դեռ կում հաց կտածողը, բա տավար, բայց ո՞ւմ ես դրել դեմս։ Հա։ Հասկանում եք, իսկ մեխի գրեղ։ Իսկ այսինքն, բայց ի՞նչ դիակ են դեպքում, ի՞նչ դիակ են բերել։ Ամենայն հավանականությամբ։ Իսկ դուք վստահ եք, որ ցինկը վիդագաղի մեջ դիակ աղեն։ Դե ես ով կարող վստահ լինի։ Դան չեմ բացվել։ Ոչ։ Հանձնման պահից մինչև գերեզման մտնելու պահը զինվորականները կանգնածները գլխին, ազգային անվտանգության, պայնկամատի, ռազմական ոստիկանության հանկարծ դագաղը չբացվի։ Սոսկալի է։ Էդ բառը չի։ Եվ Խաչատուրովի բիլարդի հետ կապված, ես նախորդ անգամ շփոթվեցի, ասեցի, որ ծեծել են լրագրողին։ Դա հիշեք մի պահ։ Միչև այդտեղ հասնելը, քանի հոգի տենց կա, ոչ գուցե եւ մահացած չի այլ գերիը։ Մի հոգի։ Ինքը խոսում է երկուսի մասին, բայց մեկի ինֆորմացիա արդեն 70%-ով ամբողջովին համապատասխանում է իրականությանը, մենակ զուտ են բանովել, որ գերեզմանում զինվոր չկա։ Դա գա ու մի օր այդ անուն ազգանունը հնարավոր կլինի իմանալ։ Այո։ Դա ինչի է դա լինելու կապված։ Դա կապված է, հիմա գիտեք, ինչի վրա եմ ես աշխատում։ Ես աշխատում եմ ֆոտո կամ վիդեո ապացույց։ Եթե մենք չկարողանանք գտնել ֆոտո կամ վիդեո ապացույց, չկարողանանք ստանալ ֆոտո կամ վիդեո ապացույց, ուրեմն այդ դեպքում ես պետք է 1000 անգամ ներողություն խնդրելով դիմեմ այդ զինվորի հարազատներին եւ ասեմ, որ գիտեք ինչ, ձեր գերեզմանը դադար կա։ Գնացեք ու ստուգեք։ Գնացեք ու ստուգեք։ Իսկ հնարավոր չի, միամիտ է գուցե հնչում, բայց նախարարության ասել հրապարակեք այդ ինֆորմացիան, որը ձեզ տվել է ադրբեջանական ՊՆ-ն։ Այդու հրապարակել ո՞վ է բրնայած։ Սա հանցագործությունը։ Գիտեմ, բայց քրիմինակետի։ Չէ, հանցագործությունը, ոչ նաև։ Սանեմ ասում, միամիտ մանեմ ասում, ձե ես էր հանցագործությունը, այսկեն երկու զինվորը էր։ Երկու զինվոր գուցե մահացած չեն, այլ ամենայն համանակությամբ գերության մեջ են։ Այո։ Ինչ է կարծում, երբ դուք դա կանեք։ Երբ այդ անունները, ասենք, համարեք, որ այդ ես համարեմ, որ ապացույց ձեր բեր հնարավոր չի, ուղղակի մի ժամանակ է պետք, մի քիչ։ Մի ժամանակ է պետք։ Դա հաստատ ոչ մի ամիս, ոչ մի տարի։ Ընդհանրապես 1-2 շաբաթ պատալոգ։ Հիմա այն ծնողները, որոնց զինվոր են կորցել, հիմա իրենց սրտացնում։ Դուք չգիտեք ինչքան գրել, այլ չգիտեմ մայրեր, խնդրում եմ իմ գերի, ասում եմ հարգելի տիկին, հասկացեք, ես կոմպիտենտ չեմ, ես իրավասուն չեմ, ես ոչ մի ապացույց չունեմ ինձ ձեր տակ, հիմա որ ցույց տամ ձեզ, ասեմ, չէ, եկեք այդ հարցերը ինձ մի տվեք դեր, ոչ մեկը, ոչ մի հարց մի տվեք, չէ՞ որ դուք ձեր ոթուն թաղել եք, տեսել եք, հասկանում եք, էլի բնասեն ասում եմ, ես դիակը չեմ ճանաչում, ես ասում եմ, չգիտեմ, փակ դակաղ է եղել, մյուսն ասում է, եսի միջա եղել, այսինքն ստեղել է նաև բարդակ եղել, հասկանում եք։ Երևի այդ հարցի լուծում էլ կլին, որ մի օր, եթե սպառվեն բոլոր միջոցները, ուղղակի անուն ազգանունները տվի, ասեն գնացեք բացեք այդ գերեզմանները։ Հա, հա, դա է մնում, այլ երբ չկա։ Եվ հա, իմիջանոս Խաչատուրովի հետ կապված, ես որ ասել էի, որ լրագրողը ունեն տպել, ծեծել, ոչ թե լրագրողուն, այլ լրագրողու աղբորը։ Ինչու՞։ Խոսքը գնում է Անի Հովանիսյան լրագրողու մասին, ում եղբայրը Գոր Հովանիսյան այդ պահին գտնվել է Խաչատուրովի հետ միևնույն բիլիարդի սենյակում։ Ինչ արել ընդեղ ինքը։ Զուտ ներկա է գտնվել, թե ոնց է Խաչատուրովը բիլիարդ խաղում Ճշմարիտյանի մյուսի, ընդեղ 5-6 հոգի մարդ է։ Սարայով, հա, պաշտոնի պաշտոնը, պնա աշխատով է եղել ինքը, թե ուղակի, ուղակի։
Եվ ինքն է լսել, որ օկնականը մտնում է 3 անգամ զեկուցումա, որ գալիս են, Խաչատրյանը շարունակում է խաղալ։ Այդ ինֆորմացիան ինքը փոխանցում է իր քվորը Անի Հովանեսյանին, ով որ դատվավ, իմիջանալու ճիշտ մեկ է դար չկա, որ հա, հարուցես որ ոչ մի քրական գործորդում եւալ, դրա համար է դատը դար չկա։ Հետո Անի Հովանեսյանը ինֆորմացիան ճշտում է Սեյրան Ուժեղիչի հետ։ Սեյան Օհանյանի։ Այո, Սեյան Օհանյանի գործում նախարարի, ասում է, ասես բանա կատարվում։ Ինձ ասում են, որ Խաչատուրովն ասում է, թե ոչինչ, ուշանակում է խաղալ։ Մուշեղիչն ասում է, տպեք այդ հոդվածը։ Քանի որ Սեյան Օհանյանի եւ Խաչատուրովի հարաբերությունը եղել են լարված այդ ժամանակ։ Ասեմ ավելին, ինչպես կասի Նիկոլ Փաշինյանը, ըստ օթում կախված դուրերի, այդ հոդվածի դիմաց Սեյան Օհանյանից Անի Հովանեսյանը ստացել է մի կլորի գումար, որ դա տպվի։ Հոդվածը տպվում է։ Հոդվածը նաև տպվում է Վանոյի արտակի սայտում։ Անի Հովանեսյանի եղբորը ծեցի ենթարկելուց ընթացքում հաստում է նրան, որ Անի Հովանեսյանի մոտից այդ հոդվածը դուրս է գալիս։ Վանոյի արտակի մոտ այդ հոդվածը մնում է։ Եվ որ ես Վանոյի արտակին չգիտեմ, ես միամիտ տղա եմ, ով է Վանոյի արտակը։ Վանոյի արտակը նախկին համակարգի աշխատող ոստիկանության, ով այժմ, ասենքա, վաղուց զբաղված է հասարակական գործունեությամբ։ Այդ ո՞ր կայքում է եղել կախված։ Եթե չեմ սխալվում, մամուլ կետ է, եմ այդ տիպի մի կայք։ Ավելին, Վանոյի արտակը դարձում է դրա համար։ Էլ հոդվածը Վանոյի արտակը դատվում է եւ որքանով ես գիտեմ, իր արտարացման դատավճիռը եղել է օրեր առաջ։ Իրան դատում են դրա համար։ Ինքը 2.5 տարի նստում է։ Այդ հոդվածը տպելու համար։ Շինցուկ հետագան գործով։ Դատվում է Մալյան Նարեկ, Եսայան Հովանես, տանդեմի ձեռով, այդ նույն տանդեմի ձեռով դատվա նաեւ ես։ Դա ոստիկանության ագենտն է։ Հա Մալյան Նարեկն էլ է խառնված ունի, որ դատեն դրանց։ Այո։ Ում պետք է դատել Մալյան Նարեկ, Հովանես Ոչ ես այն Հովանես, ցանկամիջապես հայտում եմ եւ միանգամից մրցուսմուկ են տալիս։ Ինչ պետք է տալիս։ Ճանաչում են, ճանաչում կապչունի։ Հա, ոնց որ փոքր գերամիկ է, էլի ու պետք է։ Ավելի, դե գերամիկը միշտ հանդես է գալիս, ասենք դուժողի դերում ու չգիտես բոլորը հենց խփում են, ասինքն գերամիկի չի։ Հենց հետույքին, չգիտես հետ ու հետույքի վրա ենք գնամ։ Հա, իսկ ստեղ մի քիչ ուրիշ ոչ ընձ ձեւով ավ։ Այսինքն, եթե կամի փոքր կասկածանք նախաքանական մամլի մոտ ՀԿՑ-ի կամ ԱԾ-ի կամ չգիտեմ ՊՊՑ-ի խաչատուրով հոդված ասիկան բիլա խաղացելա թե ոչ, ընդամենը պետք է բացել Վանոյի արտակի դատելու գործը, ինչ համար են դատել եւ արտարացրել հիմա, եւ ամեն ինչ կլինի բաց, խաղացելա թե չի խաղացել։ Այսինքն այնտեղ քո զինվորները մորթվում են, դու բիլարտես խաղը, անդանիկ Քոչյանի նման է պարաված ուլը, կարնում ասում է թե խաչատուրով բիլար չի խաղացել, ավելին ասում է Ես ասում, բանն է, տերեկան կատվել, որ խաչատուրովը բիլար չի խաղացել։ Ավելի, Անդրանիկ Քոչարյանի վստահելներից մեկը կապվում է ինձ հետ, եւ ասում է, ի՞նչ է խնդրում, որ դուք իրեն չվիրավորեք։ Ասի բա շատ ներողություն, ի՞նչ անեմ, որ չվիրավորեմ։ Շատ կոպիտ է եղել, ինքը մեղավոր չի։ Ինքը անում է վերևի հրամանը։ Ասի վերևի ում։ Այդ վերևը Այսինքն, այսինքն նեմես ռուբլի պատմությունն է եղավ, էլի որ ցանկամ ասում է թռի, հետո ասում է, ես ձեզ ոչ չեմ ասել։ Ես հավատում եմ նեմես ռուբլին։ Եվ վաղը մյուսօր, երբ որ փոխվի իշխանություն, չգիտեմ ով կգա։ Եվ որ որոշեն դատել քաղաքացական պայմանագիր կուսակցության նախարարներին եւ այլը, նրանք բոլորը մտածուց են անելու Նիկոլ Փաշինյանի վրա։ Այն Սերժի Միշիկն էլ էր ասում, չէ՞, որ հետո չփորձեք արդարանալ, ասեք թե Նիկոլին հա Նիկոլյաս ասենք մենք արա սաղը պատասխան եք տալու։ Նույն երևույթն աստեղ։ Ես մեղավոր չէ, ես վերևինի բան եմ կատարում հրամանը։ Եղբայր, եթե դու դա չես կարող, ասենքան դու գնում ես քո խղճի դեմ, հրաժարվի, ասա գիտես ինչ, բեկո ջայ լակոնը կուտես մեկի նշանակից թե։ Քո հենց հայտարարեն, որ Խաչատուրով եւ Սերսաքսանը ապիլյան պատերազմի ժամանակ եղել են իդեալական։ Այդ ո՞ր տեսա, ես Նիկոլի հրամանն եմ կատարում հրամանը։ Հիմա կարծում եք այդ Անդոյի ասած վերևը Նիկոլնա։ Բայց ո՞վ կա վերև։ Նիկոլոսկի իր վերևը չի։
Հետո։ Բայց այն չի արդարացնում։ Հա, էլի չի արդարացնում։ Էլի չի արդարացնում, որովհետև ցախայտարակությունն է։ Ցանկություն է։ Ակամ եթե որոշակի մարդիկ հիմա կարող են ասել, թե վա ի՞նչ է խոսում, ի՞նչ ականաձերծման աշխատանք եւ այլն, ընդհանրապես պետք է նայել այդ ապրիլ 1-յան այդ ագա այդ վիդեոն եւ ցանկացած մարդ, որ նայեմ նայի, այսպես ուղղակի գործի չհասկացող մարդ հարց կտա, բա լավ, այս մարդիկ քիչ են պայթում։ Դա այդ հարցը եղել է, այդ ժամանակ ինչ էլ էր մարդին։ Ոնց է ականաձերծվում, ոնց կարող են ականաձերծված տարածքով պտենց հանգիստ քայլելու գալ հասնել դիրքերին ու դեր հրամանքը ոչ չկրակել։ Այդ հետեւանքը հրապարակելու համար են Անդրեաս Ռուկասյանին ձերբակալեցին եւ վերջո ծրերի ապսամբության օրը եւ միջև այսօր դատում են դրա համար։ Պաստոր հրապարակելու համար, ինչպես Անի Հովանիսյանին եւ պաստորեն Մանոյի Արտակին, ճիշտ չեմ ճանաչում։ Ինչ է կարծում, հնարավոր է այդ այս ինֆորմացիան ճշտել Անի եւ Արտակի հետ։ Կամ նույն Վանոյի Արտակը, Արտակ Գալացյան, եթե չեմ սխալվում, հաճույքով կիսվեց էս այդ։ Դե մարդուն դատել են մի բանի համար, որ ինքը չկա, դուք հասկանում եք, հոդված տպելու համար։ Եվ ես համոզված եմ, որ այդ մարդը ինչի՞ չպիտի օրինակ դրա մասին բարձրաձայնի։ Ես նաև գիտեք ինչ, ես մի կոմից ցավում եմ, որ Հայաստանում չեմ կամ չունեմ հասարակական մի հատ լավ կազմակերպություն, որ կոչով դիմեի այս բոլոր ինձ զանգած, հաղորդում տված, դեպ պատմած բոլոր զինվորականների նախկին, ու ամենակարևորը, ես հիմա նաև կոչող ցանկանալի դեմ գործող զինվորականներին, նամանավանդ սպայակազմին, որ հարգելներս, ես երբ որ նայեցի այդ լուսանկարները ինձ ուղարկած ադրբեջանցու կոմից, եւ դիրքերում, խրամատներում տեսա անզենք անփամփուշտ նահատակված մեր զինվորներին, գոնե խիղճ ունենան տղամարդկություն սպային վայել։ Սպան մենակ պագոնով չի, հոգին պիտի սպա լինի, սպային վայել, եւ այդ հարյուրից ավել զոհերը, որ մենք տվել ենք, դուրս գան եւ ասեն, հա, խոսքի օրինակ, մի քանի զինվորական գան կամ հավաքեն լրագրողներին, կամ մի քանի լրագրող ընդամենը 2-3 մեկ, եւ ասեն, գիտեք ինչ, այո, մենք ունեցել ենք կրակ չբացելու հրաման, հրամանը տվելա այսինչը, գնան այդ ինչի վզից բռնեն, քեզով այդ հրամանը տվել, գրավորա թե բանավորա, մեզ տվել է այսինչ, այսինքն դա պարզելը խնդիր չէ, որ ես մի տարիա պարզում եմ, ուղղակի ես կոչով դիմում եմ, որ պարոնակ սպաներ, սթափվեք, այդ մարդիկ ձեր երեխուդ հայն են եղել, այդ մարդիկ զոհվել են, ինչի համար են զոհվել, զոհվել են պոռնիկ ղեկավարության պատճառով, դրանք պիտի պատասխան տան, իրանց թուլեքը, իրանց սիրուհիների թուլեքը ավտոմատիկ բռնելու ձևը չգիտեն, իսկ ես մարդիկ պրոստը տակ եղան էշ նահատակ, թողիս ներ են զովան զինվորների մայրերը, բայց այդպես ատուրս գալիս, նրան պետք է միանան սպաներ զինվորի մայրեր, բռնեն Անդրանիկ Քոչարյանի կոկորդից, զինվորական դատախազի կոկորդից և գլխավոր դատախազի կոկորդից, և ես գործին տան համապատասխան ընթացք։ Այս գործով, եթե իմ իրավասությունների մեջ լինես, ես ընդեի զգախավոր դատախազ կամ չգիտեմ ով, երդվում եմ ամենայն ազնվությամբ, վերից վարձ կգնային ցմամ, առանց համաներման իրավունքի։ Պանո Ռուկասյան, դատելով են արձագանքներից են նամակներից, որ ես եմ ստանում, վստահ եմ դուքեր եք ստանում, մեկ է սարդում հրապարակելուց հետո ևս փաստեր կունենանք ականապատման, ականազերծման հետ կապված անպայման։ Հա, Անի Հովանիսյանի եղբոր է, Արտակի հետ կապված, Անի Հովանիսյանի հետ կապված, եւս փաստեր կունենանք, եւ ամեն ինչ պետք է անենք, որ Անդոնի Քոչարյանը եւ իր այդ վերևից իրեն որ ով ասում է, որում այդ չի արդարացնում Անդոնի Քոչարյանի հանցանքը, ինքը հանցագործությունը իրականացնում է, հանցագործություն, այդ իրան ով է ասում, ու ինքը ինչի դիմաց է դանում, դա բոլորովին իրական չի, հողի դիմաց է անում, չգիտեմ, պաշտոնի դիմաց է անում, կարիերայի համար բարձրացեք երբանցի, Անդրանի Քոչարյանը հանցագործ է, ինչպես նաև գլխավոր դատախազ, զինվորական դատախազ, եւ բոլոր այդ փաստերին տիրապետում են ու ի պաշտոնել ընթացք չեն տվել, միջև երկրի առաջի դեմ։ Այդ հանձնաժողովը ոչնչով չի տարբերվում ապրիլ 1-յան ադրբեջանցուց,
Ոչչով։ Նրանք սպանել են, սրանք թաղում են։ Ոչչով։ Ասան կոծկում են։ Ասան կոծկում են, այո։ Նույնն է, ոչ մի տարբերություն։ Նա ավտոմատով կոծկի գյուլ է, սա թղթով են կոծկում ա։ Ո՞ն է տարբերությունը, լավ։ Ոչ մի բան։ Կդաղա հալ է։ Ես մի հատ բան եմ ուզում հիշացնեմ այս առումով, 21 թվին երբ որ սկսեց նեմեսիս գործողությունը, առաջի բանը որ ալվեց 300 հոգուց ավել հայ դավաճանը գնդակահարել, միջև կանցնեին թուրքերին, 300-ից ավել նեմեսիս գործողությունը գնդակահարել հայ դավաճանց, մասնավորապես ովքեր ցուցակներ են տվել, բոլորն իմացել են ովքեր են, ովքեր ցուցակներ են տվել թուրքերին, ում պետք է գնդակալել, ում պետք է ձերբակալել եւ այլն եւ այլն։ Միչեւ այս ներսի տականքը չմաքրվի, մեր հասարակությունը չի կարող մնալ։ Միանշանակ, Հայաստանը Հայաստան կդառնա այն ժամանակ, երբ որ Հայաստանը մաքրվի։ Նիկոլ Փաշինյանը իր կոկորտը պատրում էր, որ ապրիլի 1-ով Սերժ Հանցագործը, գլխավոր շտաբեթը Հանցագործը, Միքայել Հայմիջալոց, այդ բանը կոմիսիայի մասին, որ ես խոսում էի, որ էկրեն առաջնագիծ եւ զինամթերքը պայչացել է տվել, դա Միքայել Հարությունյանի հանձնաժողովն է եղել, ճշտվեց ամբողջությամբ։ Այո, Միքայել նախագահային առընթեր, զինվորական, ռազմական տեսուչի հանձնաժողովն է եղել, որն եկել է եւ ասել է զենքերը ավելորդ զինամթերք, այսպես ասած, ինչ ասեք, զորամաս։ Կարելի է ենթադրել, որ ինքը եկել է վստահ լինելու համար, որ ամեն ինչ նախապատրաստած է ադրբեջանցիների հարձակման համար։ Այսինքն ականա զերծած տարածքները, զինվորները չունեն բավականին զենք եւ հաջորդ էտապը, որ պետք է գա փոխարինել, չունեն բավարար սնունդ։ Զինամթեր չունեն բավարար սնունդ, չունեն բավարար թեղորայք, չունեն բավարար վառելիք։ Այո, եւ հրամանատարներն պետք է գնային Արցախ։ Ես մի հարց եմ ուզում տամ, զինվորական տրիբունալի օրենքներով, եթե պատերազմական իրավիճակը, հրամանատարը չի վերադառնում Արցախից հենց ժամերի ընթացքում, դա քրեական հետապնդում ենթադրում է, թե չէ։ Ստալին ժամանակ գնդակալի։ Էդի պարզ բան, իսկ բնականաբար ուտիշներ կանեին, իսկ քրեական օրենսգրքի հետ։ Իմիջալոց, եւս մենք, հա, եւս մեկ նյուանս, մարտական դիրքերում այդ ճակատի Թալիշի։ Եվ եթե չեմ սխալվում, Մարտունի ինձ ասեցին, ուղղակի այս բանը ծույցամ կարող է սխալվեմ, եղել են պոստեր, որտեղ չի եղել Ալենկո։ Եղելա, հա, եղելա տոպիկ, գրգրգր։ Ահա, միջև նա։ Էթիկա։ Եվ ադրբեջանցիները դա կտրել են։ Պոստերը մնացել են առանց կապ։ Այսինքն մենք ունեցել ենք մարտական հնագետեր, որ առհասարակ կապ չի եղել։ Այդ էլ գլխավոր մշակած է եղել, ուզում եմ ասել։ Սրանց բոլորին գնդակահարությունը հասնում։ Բայց ադրբեջանցին առանց սրանց օգնության որտեղ ոչ պիտի իմանային այդ կապը որտեղից է գնում, որտեղ։ Կապը կարող են գտնել, ռազմետկեն գտավ, ջանդամեգյոր, բայց պոստը պիտի ունենան այդ Ալենկո։ Օթային կապի միջոց։ Այսինքն ի սկզբանե չեն ունեցել, թե ունեցել են հավաքել։ Այդ պահին չեն ունեցել։ Այդ պահին չեն ունեցել։ Այդ պահին չեն։ Այդ օրը չի եղել, այսինքն ամենան հավանականությամբ, եթե անգամ եղել էլ, հավաքել են։ Վերանորոգման նպատակով։ Դա։ Իսկ ռազմական գործողության ժամանակ ամենակարևորը դա կապն է նաև։ Չկա կապ, համարի չկա ոչինչ։ Այսքան իմանալուց հետո դժվար է քնել ապրելը։ Դժվար է քնել, դժվար է հանգիստ մտածել կամ այսինքն, գիտեք ինչ, սա հարված է դիտումքից։ Ես դիմում եմ մեզ դիտողներին, ընկերներ ջան, հայրենակիցներ ջան, ես հասկանում եմ, որ ամեն մեկը չի կարող Սասունցի Դավիթ լինել, վերցնել թուրը, դուրս գալ մեսա մելիքի դեմ, կռվի մենակ, չնայած վատ չէ լինի, տենց լիներ, բայց երևի ամեն մեկին չի տրված, բայց այն ինֆորմացիան, որ դուք ունեք, կաթիլ հավաքելով մենք կարող ենք ստանալ վերջիվերջո մեծ պատկերը, որը մեզանից խնդրել է այդ քանդակը, եւ ինչքան երիտասարդ ունենք հաշմանդամ մնացած,
Գորպածած ինքներ որդեք ուրիս այդեր մայրեր սոսկալի կորուսներ դրանք գումարած տարածք տարածք հենակետեր դիրքեր որոնք պետք է հանդիսանային ապահովություն քաղաքները գյուղերը պահելու համար մասնավորապես Թալիշը որտեղ մարդիկ մորթվեցին ուղղակի մի վարանեք դիմեք ինձ կամ Վարդան Ռոկասյանին գրեք մենք անհետևանք չենք թողի եւ չենք թողելու որ Անդոնի Քոչարյանն են ու իրենց վերևինները դա կապ չունի արդեն որ անեն ավարտին հասնեն իրենց ծեր գործը դա չի Օկտոբերով առիթից ես կուզեի դիմեի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, մինչև հեղափոխությունը դուք բազմաթիվ անգամներ փարկացո կա YouTube, կա ինտերնետ, որտեղ այդ ամենը չի պապանվել, հա։ Խոսում էիք ապրիլյան պատերազմից, Սարի թաղից, էլեկտրիկ Երևանից, խոսում էիք կոռուպցիա եւ կաշառակերության մասին։ Սակայն շուտով կբոլորի երրորդ տարին Եմ եք չտեսանք, ոչ էլեկտրիկ Երևանով, ոչ Սարի թաղով, ոչ ապրիլյան պատերազմով, գետ մեկ հոգու, ով կենթարկվեր քրեական պատասխանատվության եւ պատասխան կտար։ Ապրիլյան պատերազմը առհասարակ սարսափելի վիճակ է։ Ես զարմանում եմ, այ օրինակ եթե ձեր տղան զոհվեր ապրիլյան պատերազմի ժամանակ, երբ որ դուք դեր դեպուտատ էիք, ինչ չեք կարծում, դուք նորից կբռնեիք նույն ուղությունը, ոնց որ հիմա եք բռնել, թե կարող է մի քիչ այլ կերպ մոտենայիք հարցին, որովհետև ոնց որ դուք ունեք մի հատ զավակ, այդ ձեր մի հատ զավակ Ադամներ, այդ ձեր մի հատ զավակ Աբելներ, եւ մյուսը, ուր կորան ձեր խոստումները, ուր կորան են աղակո, են որ միկրոֆոնը, միկրոֆոնից բարձր դուք էիք բղավում Հանրապետության հրապարակով, որ կաթիլ, կաթիլ, կոպեկ, կոպեկ, բոլորը պատասխան են տալու, բա ուր է Սա էլի գնումա թավիշի տակ, չգիտեմ ինչ ասեմ, այսքան ուղղակի բարդ չեմ գտում խոսալու։ Խոստում ես կարան ոչ մի բան խոստացած չլինել, բայց իր պաշտոնը այն ինչ որ ինքը պարտավոր անել, ինքը պարտավոր անել, անկախ նրա մասին դանդես ինքը խոստացել է թե չէ։ Եթե ինքը սահմանության եւ օրենքի գարանտն է, ինքը գարանտն է, եթե ինքը գարանտ չի, իրեն ինքը գործիքն է։ Մենք չենք տենում գարանտ։ Դե վերջացած դրանց, այդ արդեն իական չի ինչ են խոստացել։ Ինք բոլորս գիտենք, կարա եւ խոստացած չլիներ, բայց դանից ինքը չէ ազատում պատասխանատվությունից։ Ինքը պատասխանատու եւ մասնակից է ասում։ Ցավոք։ Ցավոք։ Շնորհակալություն ձեզ։ Մենք հաջորդ հանդիպմանը երևի կունենանք ավելի ամբողջական պատկեր։ Ես չեմ կարծում, ունենք լավ նորություններ, բայց այս բանակային ցանկացած նորություն բոլոր լույս կսփրի ամբողջ զավադության վրա, երևի լավ է։ Եվ մի երկու ունենանք նաև այն վերադարձված զինվորները, որոնք մահացած չեն, որոնց թաղել են, բայց որոնք գտնվում են գերության մեջ։ Բայց գոնե առնվազն պետք է իմանանք անվազգանքը։ Մի օր հուսով իմանանք։ Դե լավ, շնորհակալություն ձեզ, պարոն Ռուկասյան։ Շնորհակալություն։ Ինչ անդիպ։